Վանալաճի կտուց կղզու վանական համալիրն է։ Ըստ ավանդության հիմնադրել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Հռոմից վերադառնալիս այստեղ ամփոփելով իր հետ բերած կենաց փայտի մի կտոր և 7 սրբերի մասունքները։ Սա էլ Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին է, հայկական ճարտարապետական գլուխ գործոցներից մեկը, կառուցված 10-րդ դարում։ Արևմտյան Հայաստանի կանգուն խոնարհված սրբավայրերի, կոթողների, եկեղեցիների ու վանքերի լուսանկարները ներկայացված են Երևանի քաղաքապետարանի ճեմասրահում։ Աշխատանքների հեղինակը լուսանկարչուհի Տաթև Մելքոնյանն է։ Նա անչափ տպավորված է նախնիների հայրենիք կատարած այցից։ Ամենածանր զգացողությունը ինձ մոտ եղավ Սարիղամիշում, որովհետև դա իմ տատիկիս և մամայիս և իրանց ազգի ծննդավայրն էր, Սուրբ Աստվածածին եկեղեցի կար, այդ Սուրբ Աստվածածին եկեղեցու գրքում էր գրված իրանց ծնունդը։ Դուք պատկերացնում եք, ես մտնում եմ այդ ամբողջ մասը, որտեղ ոչինչ չկա, միայն հրաշալի ծառեր են և սպորտ բազա է։ Մշակութային ցեղասպանություն խորագրով ցուցադրության համար Տիկին Մելքոնյանը առանձնացրել էր 24 լուսանկար։ 24 թիվը պատահական չի ընդրված։ Եղեռնի զոհերի հիշատակը ողջ տարում արթուն պահելու նպատակով յուրաքանչյուր ամսվա 24-րդ օրը Արարետյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնոր Տեր Նավասարդ Արքեպիսկոպոսի օրհնությամբ թեմի երիտասարդաց միությունների անդամները կազմակերպում են բանախոսություններ, քննարկումներ, ուխտագնացություններ և մի շարք այլ միջոցառումներ։ Այդ նկարները կարելի ասել մենք գնեցինք, մեծացրեցինք և ցուցադրությունը կազմակերպեցինք։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ ծրագրի արդեն 9-երորդ միջոցառմանը ներկա են Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, թեմի քահանայից դասը, երիտասարդներ և հյուրեր։ Ցուցադրության մեկնարկը տրվեց ծերունական աղոթքով և Արարետյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տեր Նավասարդ Արքեպիսկոպոսի օրհնության և գնահատանքի խոսքով։ Սա զարմանալի մի երևույթ է, երբ որ հիշատակը մեր իպատի մեր ժողովրդի որպես քրիստոնյա ազգ ըմբռնում է հետևյալ կերպ. մահով կարելի հաղթել մահվան։ Իպատի մեր քրիստոնյա ազգին։ Եվ այդ մտասևեռումով տեղի ունեցավ նաև մեր ազատագրական պայքարը, և մինչև հիմա մենք շարունակում ենք գտնվել այդ պայքարի ընթացքի մեջ։ Լուսանկարները մի քանի օր շարունակ կցուցադրվեն քաղաքապետարանի ճեմասրահում։ Ծրագրի հերթական միջոցառումը կկայանա փետրվարի 24-ին։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։